Good evening and welcome. My name is Louise Gill. I'm your host this evening. And with me, I have an amazing show for all of you tonight with the president and my co-host this evening, Mr. Stepan Gumrikian, who is with Badiv Foundation, the president. Welcome. Thank you, love. Մեծ ներգու հյուրերուն, որ այսօր ներգային Հայաստանից նոր եկած են, fourth time champion, or actually world record, Guinness's world record, David Faradyan from Armenia, artistic gymnastics, Pavevtsis. Ուրախ եմ եւ այս տարի գազում թե պիտի participate next September 29-ին ժամը 10:00-ին for the fifth time. You can participate in the Guinness's World Record. We're iskabis, bravo. Not everybody could do something like that. And of course, his wonderful manager from Armenia, Mr. Sergey Khachaturian, ինչպեսեք. Also, Armenia's traditional karate, do, fo, dushi, jishtasi. And president of the association. Urachim for Nevgayekais Kishev. Congratulations for fourth time. And I wish you the best of luck for the fifth year. Thank you. Thank you. Badiv Foundation, which is a very good thing for Pevi. Sirov. As Anushik Yevu Dahak Neva. Sirov. Riza Jan Shat Sirov. Uren Bali Yereko Hargele Harshta Deo Bale Kamner. Inchu Badiv Foundation. Inchu Mengs Ksetsink Badivit. Նա հասեմ, որ պատիվ ռազմահայրենասիրական բարեգործական հասարակական կազմակերպություն է, որը գործում է ամբողջ ամերիկայի տարածքով, եւ կազմակերպությունը բարեգործական է իհարկե հիմնականում, եւ մեր նպատակն է եղել օգնել հայ ազատամարտիկ տղաներին մեր Հայաստանում եւ ամբողջ Հայաստանի տարածքում։ Այսօր մեր մեջ հյուրաբար գտնվում են երկու երիտասարդներ, ախոյաներ, որոնք ոնոցից Դավիթ Ֆարհատյանը, իմ կողքին նստածը, ուրեմ քարակի գինեսի ռեկորդագիր, ուրեմն պետք է ամսու 29-ին, սեպտեմբեր 29-ին, առավոտյան ժամը 10:30-ին, ուրեմն Նորթ Հոլիվուդի 72-83 Beller Avenue Suite Number 2, ուրեմն այդ սահի մեջ կայանա մեր Դավիթի 5-րդ ուրեմն Guinness-ի, այո, Գինեսի այս ռեկորդը պետք է սահմանի, ուստի եւ բարեկամներ, մենք իհարկե ձեզ կհրավիրենք բոլորիդ, որ բոլորը ներկա գտնվեք այս բացառիկ առիթին, որտեղ սա մեկ անգամ է լինելու, եւ մեր Դավիթը վստահ ենք, որ պետք է գրանցվի Գինեսի գրքում, որ մեզ պատիվ է, իհարկե մեզ պատիվ է, դրա համար պատվավոր մարդիկ, պատվավոր հյուրեր ունենք այսօր, եւ Badiv Foundation-ը շատ շնորհակալություն է հայտնում մեր հանրությանը, իհարկե բոլոր նրանց, ովքեր կմասնակցեն այդ բացառիկ առիթին։ Իսկապես բրավո։ Դավիթ, եթե կարելի է քիչ մեզի ասել, ինչ է artistic gymnastics եւ ինչպես է սկսակ։ Դա հայերեն անվանումն է սպորտային մարմնամարզություն։ Ես սպորտային մարմնամարզությամբ սկսել եմ զբաղվել 7 տարեկանից։ Իհարկե ռեկորդների միտքը առաջացավ մի քիչ ավելի մեծ տարիքում, երբ որ արդեն ես երիտասարդ էի, եւ փորձեցի կատարել այդ պտույտները, եւ տեսա, որ իմ մոտ բավականաչափ շատ են ստացվում, եւ որոշեցի Գինեսի հայտ ներկայացնել եւ ամբողջ աշխարհի մասշտաբով կատարել այդ պտույտները։ Եվ առաջին ռեկորդը սահմանվեց 2009 թվականին 350 պտույտ անընդմեջ մեջ։ Երկրորդ ռեկորդը կատարեցի մեկ ձեռքով, դա հեղինակային էր, եւ մինչ այժմ ոչ մի մարզիկի կողմից չի նվաճվի այդ բարձունքը, 76 պտույտ, որը տևեց 2 րոպե 16 վայրկյան։ Wow. Երրորդ ռեկորդը նույնպես անդրադարձա 2 ձեռքովին, քանի որ կար մրցակից, որ անցել էր իմ ռեկորդը, եւ սահմանեցի 670 պտույտ, իսկ վերջինը ընդհանուր աշխարհում համարվեց մարդկության կողմից սահմանված մեծ նվաճում, դա նաեւ այդ ֆիքսվեց թանգարանում իրենց Գինեսի, որը կատարվեց 1144 պտույտ պտտաձողին անընդմեջ առանց որևէ կանգառի 36 րոպե 15 վայրկյանում։ Դա 4-րդ ռեկորդն էր, որի շնորհանդեսը
կայացավ 15 օր առաջ Երևան քաղաքում։ Այժմ պատրաստում ենք 5-րդ ռեկորդը, որը որ նույնպես այժմ հեղինակային է, դերևս ոչ մի մարդ չի կատարել, դա հակառակ բռնվածքով է, ոչ մի մարդ չի փորձել, փորձել ենք կատարել այն, Գինեսը տվել է մեզ շեմ, 50 պտույտ պետք է կատարենք, փորձելու ենք կատարել ավելին, տեսնենք, աստված առաջ տեսնենք ոնց կստացվի։ Բոլոր ես կարծեմ, թե բոլոր Լոս Անջելեսը պիտի քաջալերվի ցեզի ու ճիշտապես ասեմ, Guinness's World of Record is an amazing accomplishment, and շատ հաճույք է, հայտնվել ցուն գնաց պատածվես, it's been founded in 1955 and you are an exemplary to the Armenian name, because չեմ գիտեմ եթե Guinness World of Record-ի մեջը հայ գա, մասնակ գա, գրանցված կան հայեր ուրիշ Guinness-ի գրքի մեջ, այսինքն մենակ ոչ թե առաջին անգամն է, ինձ թվում է կան ուրիշ մարզաձևերի մեջ, թե կոս իհարկե կան, մենք ունենք մոտ երևի 10-11 մարզիկներ, ովքեր գրանցվել են տարբեր նվաճումներից, իհարկե այդ մարզիկների մի մասը արտասահմանից են եւ իրենք ոնց էլ իրենց ռեկորդը նվիրել են Հայաստանի, ես դա գովում եմ այդ իրենց արդյունքը, որը որ նվիրել են իրենց երկրի, եւ սա հնարավորություն է ներկայացնել աշխարհին հայ երիտասարդի ուժը, կամքը, իր ձգտումները, դա մեծ նվաճում է համարվում, երբ որ աշխարհում դու միակն ես եւ կատարում ես ինչ որ մի բան, որը որ ոչ մեկ չի կատարում։ David, how hard was it for you to achieve where you are today? Ինչ դժվարությամբ դու հասար այս աստիճանին։ Եղավ դժվարություններ եղան ճանապարհին, այսինքն մինչեւ այս 4 ռեկորդագիր դու սահմանեցիք 4 ռեկորդագիր։ Եղել են դժվարություններ, որ հասել եք մինչեւ միանշանակ, ես իմ առաջին ռեկորդը, որ ես կատարեցի 300 պտույտ ամենասկզբում, ես չկարողացա գրանցել Գինեսի գրքում, որովհետև չգիտեի ձևերը, ինքը շատ բարդ համակարգ է, քանի որ այնտեղ բոլոր թղթերը հաստատում ես նոտարով, ապոստիլով, վկաները, այսինքն որևէ թերություն եղավ, մի չնչին, իրենք չեն հաստատում։ Իսկ նայողը նկատում է, որ դա պտույտ է ընդամենը, սակայն այդ պատույտին հարմարվելուն, օրգանիզմի փոխարոն շատ դժվարություն ելում, քանի որ ամբողջ արյունը մղվում է դեպի ոտքերը, ձերքերը սկսում են սարճել, ոտքերը ցավալ, նաև որովայնն է սկսում կաները հոգնել ցավալ, մի խոսքով պետք է կարողանաս աշխատել, որպեսզի այդ ցավերը կոմոդ հարմարվես այդ պրոցեսին։ Հեշտ չէ, մի խոսքով սա սպորտաձև է, բայց մրցույթի մեջ ինչ-որ մեկի հետ մրցույթի չենք մտնում, որ ասենքն ով գաղթի դու ես, թե ուրեմն մեր Դավիթը այնպիսի բան եւ անում, որ բարեկամներ, աշխարհում ամբողջ աշխարհի մասշտաբով այնպիսի բան է անում, որ ոչ մեկը դա չի կարողանում անել։ Սա առաջին անգամ, առաջի բանը, որ ինքը դա անում է, միակ մարդը, որ աշխարհում կարողանում է ինքն անել այդ գործողությունը։ Այդպես չէ՞։ Միանշանակ, ես պտույտները երկու ձեռքով ճիշտ է եղել է, որ գերազանցվել է տարբեր մարզիկների կողմից, սակայն ես փորձել եմ իմ ռեկորդը պահել, այդ իսկ պատճառով այդ ռեկորդը այդքան գրանցում է ստացել 350-ից աճելով մինչև 1144, ճիշտ է, մեկ ձեռքովը դեռևս փորձող չկա, եւ նույնը կասեմ, որ հակառակ բռնվածքով, որը որ հայտը տվել ենք մոտ 2 տարի, սակայն դեռ անփոփոխ է, հայտը 50 է մնացել եւ փորձելու եմ ես հասնել այդ հայտը։ Այնպես որ բարեկամներ, այդ օրը մի կորցնեք, բոլորիդ հրավիրում ենք, բոլորիդ մեծ, փոքր, ավելի շատ երիտասարդներ, եթե կարող են երիտասարդները թող մասնակցեն, թող կան տեսնեն մեր այս դուցածնի ինչպիսի ուրեմն պտույտներ է կատարում այդ պտուտաձողի վրա մեծ ձեռքով։ Սա իհարկե զարմանալու բան է, մեզ համար շատ զարմանալի է, որտեղ նման բան աշխարհում առաջին անգամ է լինելու։ Պետակրտի ժամանակը պատիվ է եւ գտնակ քաչալևեք մեր երիտասարդներու Լոս Անջելեսի երիտասարդները, որ իսկավես when you put your mind to something you can become reality, it will become reality through hard work, through dedication. You started at age 7, so that's remarkable, and you are a fourth time recipient for world record. I commend you. Congratulations. Աստված դա 5-րդն է ստանաս եւ ավելի։
To the manager, who is the most important part, because he is your public relations, he's your marketing. Ամենայն դժվար գործը գավզնտեմ մենեջերը գլա։ Ինչպես ծանոթացաք, կարելի է բացատրեք ինչպես մենեջեր եք, և նույն ժամանակը the Armenian Traditional President Association, եթե քիչ մգնաք խոսի լավ մասին։ Շատ լավ։ Ուրեմն նախ մի փոքր մասնագիտական, որովհետև ինքս 5 տարեկանից պարապել եմ ակրոբատիկա, սպորտի վարպետ եմ, այսօր սպորտ եմ լրացրել 14 տարեկանում։ Ուրեմն տեսնելով Դավիթի մարզումները, օրինակ այս վերջի ռեկորդը դա 1144-ի համար, որ պատրաստվում էր, պատկերացնում եք օրը 20 կիլոմետր վազել Աֆարազյան Դավիթը։ Երկար տարածության վազքեր կատարել դիմացկունությունը ավելացնելու համար, դիմադրողականություն մեծ ձեռք բերելու համար։ Տեսեք, ասենք արագության ժամանակ, երբ որ կարճ պտույտներ են անում փոքրիկ, արագության դա ուրիշ մարզումներ է, կարճ տարածության վազքեր են անում, ասենք 100 մետր, 60 մետր, բայց դա շատ դժվար է, որ օրեկան 20 կիլոմետր, ուրեմն Ֆարաձյան Դավիթը շատ անգամ թողել է իր աշխատանքը, շատ անգամ մարզումները, որովհետև ինքն էլ աշակերտներ ունի, գիտեք, ցածկացանցի ֆեդերացիայի նախագահն է ինքը։ Այս ամեն ինչը տեսնելով ես ուղղակի ապշած եմ, որովհետև սա սովորական մարդ չէր կարողանել, եթե ի վերուստ Աստծուց այդ շնորհքը տրված չլիներ։ Ու ես համոզված եմ, որ Դավիթն էլ ընդունում է իրոք դա այդպես է, ու նա օգտագործեց այդ շնորհքը, եթե չէ ինձ թվում է Աստված ուրիշին կտար։ Հիմա մի փոքր ասեմ, որ ես ինքս նաև ավանդական կարատեի ֆուդոշին ասոցիացիայի նախագահ եմ, ֆուդոշին ինքը թարգմանվում է անպարտելի հոգի, որովհետև մարդու կյանքում լինում է ներքին և արտաքին պատերազմ, այսինքն եթե դու հաղթես ներքին պատերազմը, ցանկացած արտաքին պատերազմի մեջ հաղթող կգտնվես։ Մենք այդպես ենք դաստիարակում մեր երեխաներին, մեր սաներին, դրա համար էլ մենք ունենք խմբակներ, անգամ բարեգործությամբ ենք զբաղվում, մի քանի դպրոցներ Հայաստանում գործում են մեր հնարավորության չափով, որովհետև եթե հովանավորություններ լինեն, դպրոցները կշատանան, գիտեք, պատերազմական վիճակա մեզ մոտ, կուզենան, որ ճապոնական մարտարվեստը իրոք ասենք Հայաստանում տարածվի, ու շատ լուրջ դաստիարակություն են տեսնում մեր երեխաները։ Մեր ֆեդերացիայի հավաքականի և մարզիչների հետ մարմնամարզություն պարապում է Դավիթ Ֆարաձյանը իր մարզիչների հետ միասին, այսպիսի համագործակցություն ենք սկսել 13 թվականից։ Դավիթ Ֆարաձյանի մարզիչների հետ մենք պարապում ենք ձեռնամարտ, այսինքն փորձի փոխանակում է լինում և ճկունությունը ավելանում և ինքնապաշտպանությունը մեզ մոտ։ 14 թվականի վերջին մեզ մոտ գաղափար առաջացավ, որ 100 ամյակին նվիրված անենք մի շարք ակցիաներ, ուրեմն հայ զինվորի կողքին ակցիա կազմակերպեցինք, որոշեցինք, որ 100-ից ավել 100 երիտասարդ, 100 մարդ հավաքվի և դոնոր լինի հայ զինվորին, և 110 հոգի մենք արյուն տվեցինք Մուրացանի հոսպիտալում հայ զինվորին, ուրեմն այս ակցիան կլինի շարունակական։ Ասեմ, որ նաև այդ գաղափարը եղավ, որ 100-ից 100 երեխա մի տարի պարապի 15 թվականին անվճար, այս ծրագիրն է դարձավ, արդեն շուրջ ֆեդերացիայում մենք ունենք 200 և ավելի երեխաներ, որոնք անվճար են պարապում, դպրոցների անունները ես կարող եմ նշել, բայց չգիտեմ, եթե ժամանակը դեռ, ժամանակ մի շարք այդպիսի համագործակցություն ունենք, որ ներառական երեխաների հետ ենք պարապում, կույրերի, ասենք հաշվանդամ երեխաների, չլսված բանա տարածաշրջանում, այս ամենը մենք անում ենք երկուսով միասին, մարմնամարությունը Ֆարաձյան Դավիթը, ձեռնամարտը կարատեն մեր ֆեդերացիան։ Բարեկամներ, տեսնում եք, ես կամ բան, այս երկու տղաները իհարկե չգիտես երբ են հասցնում, դուք տեսնում եք պաստարի վրա հեռախոսահամարը, և մենք ունենք բավականաչափ զանգեր, չգիտեմ, Լուիս, պատասխանենք զանգին։ Անշուշ, պատասխանենք։ Բարևսես, եթերում եք։ Ալո։ Այո, հրամեցեք։ Կուզենայի մեր Դավիթի տեսա հոլովակ կամ, իմ տենակի ինչ անում։ Իհարկե, բարեկամ, իհարկե, ունենք, մենք քիչ հետո, մենք ուրեմն ռեժիսոր ընդեղից ցույց կտա, մենք ունենք պատրաստված տեսա հոլովակ, որ մեր Դավիթը բերել է իրեն հետ, եթե հնարավորություն կունենանք, հիմա ցույց կտա, իհարկե։ Շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն։ Մերսի։ Համեցեք, դուք եթերում եք։ Բա, խոսել կուզեմ։ Սե, յա, խոսեք։
Խոսեմ։ Այո, այո, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն ես էսպիսի խնդրանք ունեմ։ Երևանում երկու անգամ մի անգամ արծաթ հաստացել, երկու անգամ ոսկե մեդալ։ Հիմա պայմաններ չունի, իր երկիրին Ղարաբաղում մահացած է, այդ երեխան շատ մեղք է, համարը կարող եմ տալ, եթե կրնակ օգնել։ Տիկին, հասկանալի է, դուք հասկանալի է, ուրեմն դուք զանգահարեք, ես ասեմ մեր հեռախոսը համարը, դուք այդ համարին ինչքան շնորհակալություն ասեք, ուրեմն 81-ով զանգարեք 823-8724 համարին, 823-8724 87, բայց ինչքան անունդ ինչպես է, Ստեփանի, անունը Ստեփան է, դուք զանգարեք այդ համարին, ուրեմն ես ձեզ անպայման կօգնեմ ես ձեզ, բայց ինչքան շնորհակալություն, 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 մեծ լավություն դիտենք, խնդիր չկա, ուղղակի շնորհակալություն, շնորհակալ եմ, մերսի շատ, բարեկամներ, ինչպես որ նկատեցիք, այս տղաների մեջ էլ կա ռազմա հայրենասիրական այդ ոգին, որ տղաները ապրիլյան այդ պատերազմի ժամանակ կրկին ուրեմն ներցուկ էին կանգնած մեր ազատամարտիկներին, եւ իհարկե ինչպես Սերգեյն ասեց, որ քանոքի տղաներով ուրեմն գնացել էին, որպեսի արուն հանձնեին տղաները, իհարկե գնահատելի է, that is remarkable. Yeah. What do you foresee on September the 29th? Ինչ ասակ Ուրեմն, հա, սեպտեմբեր 29-ի մասին խոսեք մի քիչ, որ պետքա լինի այդ միջոցառումը, այդ գինեսը, որ պետքա լինի։ Եվ անշուշտ մուտքը ծրի է, կամ թե եթե գնանք մի քիչ բացատրություն դա, որ ինչ պիտի բարահի։ Լավ, գուզեք դրա մասին ես հիմա մի քիչ բացատրություն տամ, եւ բարեկամներ, իհարկե նորից կրկնեմ, գինեսի քարակի չեմպիոն, գինեսի քարակի ռեկորդագիր, ուրեմն 5-րդ անգամ որ ռեկորդագիր դառնա մեր Դավիթ Ֆարհադյանը, սեպտեմբերի 29-ին առավոտյան ժամը 10-ին ուրեմն Նորթ Հոլիվուդի 7283 Beller Avenue Suite նոմեր 2-ում, ուրեմն Նորթ Հոլիվուդում տեղի կունենա այդ ուրեմն միջոցառումը, որ պետքա ռեկորդագիրը ուրեմն սահմանի մեր Դավիթ Ֆարհադյանը։ Ուստի եւ բարեկամներ, ուրեմն հրավիրում ենք ձեզ բոլորիդ ներկա գտնվեք, այդ օրը մուտքը կլինի ազատ, իհարկե մենք հրավիրատոմսեր ունենք, հրավերներ կտանք որոշ մարդկանց, բայց մուտքը կլինի ազատ, կարող եք բոլորդ մասնակցեք այդ օրվան, եւ դուք ինքները տեսնեք այդ ռեկորդը ինչպես է սահմանում մեր Դավիթ Ֆարհադյանը։ Խնդրեմ, եթե ունեք հարցեր, կարող եք նորից զանգահարել պաստարի վրա երևացող համալերին, եւ ինչ որ հարցեր ունեք, խնդրեմ, կարող ենք մենք պատասխանել, խնդրեմ։ You were talking about a humanitarian work that you are doing in Armenia. What is your future and upcoming events that you're planning on doing? Ապագային ինչպեսի ծրագրեր կան։ Ինչպեսի ծրագրեր ունեն ապագային, որ պետքա իրականացնել։ Եվ ինչպես մենք ցեզի գնանք օգնել, and I'm sure that there is a huge budget for the things that you're saying. Այո։ So how could we help, or what is it that you need as far as funding? Ինչով կարող են այստեղի համայնքում, հայկական այս մեծ համայնքում ինչով կարող են օգտակար լինել իրենք ձեր ապագա ծրագրերի մասին, որտեվ սա մեծ պրոյեկտ է, մեծ բան է, որ աշխարհին, համաշխարային մասշտաբով ռեկորդ սահմանելը, եւ իհարկե դրանից հետո բնականաբար պետք է ունենալ ծրագրեր, որ շարունակվի իհարկե։ Այդ մինչև այն ժամանակը գավսեմ թե բրեյքը ունենք եւ գնանք դիտել Դավիթին։ Անպայման, ուրեմն մենք փոքրիկ դատարից հետո կարող ենք դիտել այդ ուրեմն տեսահոլովակը, որ նվիրված է մեր Դավիթ Ֆարհադյանին։ Եվ շատ տրամադրված եմ այդ օրվան,
Հալյասը նաև սպասում եմ այդ օրվա։ Խոսքով 3 ամսից ավել պատրաստվել եմ այս ռեկորդին։ Երբ որ մենք անենք 3-րդ ռեկորդը ունենանք 3-րդ սերտիֆիկատը, այդ ժամանակ բոլորի բացահայտենք այդ գաղտնիքը։ Eating seeds is the best time activity. The toxicity of our city, of our city. Ստալինես դու այդ պահին, եթե կատարես, կատարես, եթե չէ, ասենք դժվարություն դրա մեջ էլի։ Բայց մի տարի արդեն պարապել ենք այս ռեկորդի վրա, մարզվել ենք, անցած ռեկորդից հետո արդեն սկսել ենք մարզել։ More wood for their fires, like neighbors. Այս մենք ասել ենք մարզը դպրոցը, մարզը, ազգանում է, ձրոշը, և դա ենց ոտում այն։ Մնացածը ընթացքում լինում է, քանի որ այսօր ես լինելով երիտասարդ կարողանում եմ աշխատել եւ ունենալ այն ամենը, ինչին ցանկանում եմ։ Բարեկամներ, ուրեմն սկսում ենք մեր ծրագիրը, մի փոքրիկ տեղեկացնեմ նրանց, ովքեր նոր միացան մեզ, մի փոքրիկ բացատրեմ, որ ուրեմն այսօր մեր հյուրերն են Հայաստանից ժամանած Դավիթ Վարհատյանը եւ Սերգեյ Խաչատրյանը։ Ուրեմն Դավիթ Վարհատյանը սեպտեմբերի 29-ին առավոտյան ժամը 10-ին պիտի մասնակցի Գինեսի 5-րդ ռեկորդագրին, որ պետք է սահմանի 5-րդ ռեկորդագիրը Գինեսի գրքում։ Ուստի եւ կրկին եւ կրկին եւ ես հրավիրում եմ բոլորիդ, որ ներկա գտնվեք քաջալերելու մեր այս երիտասարդներին։ Ես հիշեցնեմ հարցը, որ մինչեւ դաթարը գնալը մենք հարցրեցինք, որ ինչ ծրագրեր ունեք ապագային։ Եթե կարելի է պատասխանել։ Ապագայում մենք ունենք ծրագիր, ուրեմն քաջարեք ծրագիրն ունենք, որը հետագայում միգուցե դառնա ինքը հիմնադրամ։ Մի քիչ ավելի ուշ երևի դրա մասին կխոսենք։ Ուրեմն մենք, քանի որ ակցիան կազմակերպել ենք եւ շարունակական է, ոնց որ ասացի, անվճար մարզումները, մենք ուզում ենք դպրոցների քանակը շատացնել, երեխաները, որպիսի ավելի շատ պարապեն անվճար եւ մարմնամարությունով, դա ավելի շատ առողջության համար է եւ ձեռնամարտը կարատեն, որը ինքնապաշտպանության համար է։ Սա շատ պետք է գալի, որովհետեւ այսօր մեր երեխաները դպրոցը ավարտելուն պես, բու ընդունվեն թե չընդունվեն, պարտադիր գնում են ծառայության, գիտեք մեր երկրի վիճակը, դրա համար պետք է ավելի պատրաստված լինեն մեր մարզի, մեր սաները, մեր երեխաները։
Ու նաև հետագայում ունենք, չգիտեմ, մի քիչ սուրպրիզ ասեմ, ոնց ասեմ, Դավիթի նոր ռեկորդների շարքը, որի համար գիտեք, ավելի շատ Դավիթը պետք է աշխատի, ու ինքը աշխատում է անկախ նրա տարիքից, և ունենք նոր ռեկորդներ, որը առաջիկայում կասենք, թե որտեղ կլինի և ինչպես. That's wonderful. Is there going to be any chance that there is going to be a relationship between Armenia and America, or in particular Los Angeles? Will there be any type of communication, or there be another foundation here that somehow he could come back and forth? Gaba Hayastani yev Los Angeles-i michev. Ինչպիսին է լինելու կապը Հայաստանի եւ Լոս Անջելեսի, ո՞նց կարելի է կապը բարել։ Մենք ճիշտ ասած շատ սիրեցինք Լոս Անջելոսը, լինելով այստեղ, մենք ցանկանում ենք, չգիտեմ, առաջիկայում մեզ նաև աջակիցներ պետք կլինեն, ցանկանում ենք այդ կամուրջը ստեղծենք Հայաստան-Լոս Անջելոս, և մարզումների հետ կապված մարմնամարզության, և Դավիթի ցածկացանցի ֆեդերացիա հետ կապված, և ներառական երեխաների մեր քաջարեք ծրագրի մեջ, որ մտնում են կույրեր, խուլեր, հաշվանդամներ, այդպիսին ներառական երեխաների հետ մարզումներ իրականացնելու համար։ Ես կխնդրեմ, եթե մարդիկ կլինեն, կուզենան մեզ աջակցեն, չգիտեմ, թող այս համարներով զանգահարեն, մենք պատրաստակամ ենք, մենք ամեն բանում պատրաստ ենք մենք իրականացնելու այս կամուրջը։ Ուղղակի պարզապես մեզ օգնող մարդիկ են պետք։ Ոչապ կարևոր է us, how important is it, the sport activity in someone's life, especially in children? Երեխաների համար իշքան կարևոր է, որ այս մարզաձևը իրենք մասնակցեն այս մարզաձևին։ Միանշանակ նախ ասեցի, որ առողջության համար է մարմնամարզությունը, երբ որ Վարազյան Դավիթը ինքը արդեն կտա մարմնամարզությունը, գիմնաստիկան, և կարատեն էլ ցանկացած մարդու, թե տղայի համար, թե աղջիկ երեխայի համար, ինքնապաշտպանության համար։ Բնական է, բարեկամներ, մարզաձևը բոլոր սպորտային ձևերն էլ օգտակար են մարդկանց, երեխաների համար, մանավանդ, որ կարող են փողոցներից կտրվել, կարող են մասնակցել այս մարզաձևերին։ Իհարկե կապը լինելու է Լոս Անջելոս, Երևան, այս կապը ցանկալի է, որ պահպանվի, որտեղ տղաները մեծ ապագա են տեսնում, մեծ ուրեմն թրիշք են տեսնում դեպի ապագային, որ կարող ենք մենք կապերը պահել այս, և բավականաչափ նոր ձևեր ունեն իրենք, քիչ առաջ, ինչպես ասեց մեր Սերգեյը, ուրեմն կույրերի համար, կամ չգիտեմ, այնտեղ աուտիզմ, հաշվանդամ երեխաների համար, որ կարող են իրենք էլ պարապել այդ մարզաձևերը, իհարկե շատ հետաքրքիր է, և ես ինքս չգիտեմ կույրերի համար ինչպես կարելի է կույրը կարատեով զբաղվի, սա հետաքրքիր է ինձ համար, օրինակ շատ նորություն բացահայտում է, բայց իհարկե կա, տղաները պարապում են, ներկայիս իրանք Երևանում պարապում են, և ունեն քանի աշակերտներ, որ կարողանում են 30-ից ավել երեխա 14 գիշերօթի 14 դպրոցը Տիգրան Նիկողայս Տիգրանյանի անվան դպրոցում 14 համարի դպրոցում մարզումներն ենք իրականացնում, և 30-ից ավել երեխա պարապում են, մայիսի 20-ին եղավ Հայաստանի առաջնություն, 4 հոգի մասնակցեցին Հայաստանի առաջնությանը, պատկերացրեք, ձեռքից բռնած 17 տարեկան աղջկան բերում են, կանգնացնում են մրցագորգի վրա, աղջիկը կատան կատարում է, և նույն տեղն է վերջացնում։ Մենք այսպիսի ծրագրեր ուզում ենք իրականացնենք նաև Լոս Անջելոսի հետ, ես նաև կխնդրեի մարդկանց, եթե կուզենային աջակցեին, շատ լավ ծրագիր է ինքը։ Ինչպես որ ասենք, September 29th at 10 o'clock, we all need to encourage our amazing David, because it is not every single day that somebody could actually win 4 times the Guinness's World Record. So I encourage all of you, the entrance is free. And of course, the most important thing is our future of our children, and I always state that the best role model is parents, friends, relatives, grandparents. Bring them, show them our amazing talent. Let us be proud that we are Armenian, because of talents
like David. So I encourage all of you on September 29th at 10 o'clock at 7283 Bel Air Avenue in North Hollywood. I hope to see all of you there. David, for on Maltik Nevorčiki then, is the U.S. Olympics or the Olympics, how is it different than the Guinness World Record? What's the difference? Ինչն է տարբերությունը Գինեսի եւ Օլիմպիական այդ մրցույթների միջեւ? Դե ինչպես գիտենք, Օլիմպիադան դա մրցումներ է, որը կրկնվում է 4 տարին մեկ։ Դա բարձրագույն մրցումներն են, ամենաուժեղ մրցումներն են կարելի ասել սպորտաձևերի եւ դա տոնախմբություն է։ Իսկ ռեկորդը դա մարդու հնարավորությունների առավելագույն սահմանն է։ Դա կատարում է այն մարդը կոնկրետ մի ձևից, մի վարժությունից, որը որ աշխարհում ոչ մեկ չի կատարում։ Կարող է լինի մարդ, որ չմասնակցի օլիմպիական խաղերին, բայց անթիվ հանհամար կատարի վարժություն, որը որ գնացվի Գինեսի գրքում։ Սա տարբեր նվաճումներ են։ Նա սպորտաձևա, սա սպորտային նվաճում է։ Մի քիչ տարբեր են, սակայն կատարվում է նաև սպորտային վարժություններ, որոնք սպորտաձևերում ընդունված են վարժությունների ժամանակ կատարել։ Սա է տարբերությունը։ Ուրիշ ոչ մի բան։ That's remarkable. Yeah, it looks good. Բարեկամներ, ինչպես որ բացատրեցինք, ինչ որ ասացինք, այսօրվա մեր ծրագրի մեր նպատակը, ուրեմն սեպտեմբերի 29-ին առավոտյան ժամը 10:30-ին North Hollywood-ի 7283 Bel Air Avenue այս փողոցի վրա գտնվող համար երկրորդ համարում կկայանա ռեկորդի այս նվաճումը, չեմպիոնական այս նվաճումը։ Ուստի եւ հրավիրում ենք բոլորիդ երիտասարդությանը, իհարկե մասամբ կարելի ավելի շատ երիտասարդություն, եթե մասնակցեն, ավելի նախընտրելի կլինի։ Առանց տարիքի սահմանափակությամբ իհարկե կարող են բոլորը մասնակցել։ Մուտքը անվճար է եւ ձեր քաջալրություն է հարկավոր մեր այս երիտասարդին, որ ինքն էլ ավելի ոգևորված, ավելի ոգևորությամբ կատարի այս վարժությունները եւ գրանցի 5-րդ այս չեմպիոնատ, այս ռեկորդը։ If anybody wants to call and speak with David or to Sergey, call 818-547-3668. Ուրեմն ծրագիրը ու եթերը բարեկամներ, կրկին եւ կրկին կարող եք զանգահարել, եթե ունեք ինչ-որ հարցեր մեր Սերգեյին կամ մեր Դավիթին, կարող եք դուք ինքներդ անձամբ տալ այդ հարցերը։ Or if you just want to wish him good luck. Չէ՞։ Այո, բայց իհարկե պիտի ցանկանանք բարի, նրանք դուք եք ցանկացեք բարի հաջողություն, որ կարողանանք այս ռեկորդը իհարկե սահմանել։ Նույն ժամանակ I'm sure that this event has a lot of financial and a lot of sponsors and there is responsibilities. Are there any sponsors in your event? Իհարկե մենք ճիշտն ասած ունենք սպոնսորներ, ուրեմն մեզ հովանավորներ, Սերգեյ, դու կուզես պատասխանես այդ հարցին, ունենք հովանավորներ։ Ունենք գլխավոր հովանավորներ, ես կուզենամ ասեմ Mary's Flowers այս ծաղկի խանութի տնօրեններն են Մարետան եւ Արմենը։ Gold Avenue Insurance Agency տնօրենը Հովանես Պետրոսյանը, Պատիվ հիմնադրամի տնօրեն նախագահ Ստեփան Գումիրկյանը, շատ շնորհակալ ենք պարոն Գումիրկյան, եւ Զեյթուն նպարատան տնօրեն Ասատուր Շիշիկյանը, որից շատ շնորհակալ ենք իր աջակցության համար։ Տեսակ բարեկամներ, ունենք մենք հովանավորներ, բայց այս ծրագրի համար մեզ պետք են նորից հովանավորներ, որտեղ տղաները մեծ ծրագրեր ունեն։ Իհարկե այս ծրագրերը ազգային են, ազգի համար է, այնպես որ դուք էլ կարող եք մասնակցել, դուք էլ կարող եք ինչ-որ մի բանով ուրեմն հովանավոր կանգնել այս տղաներին, որտեղ իրենք էլ մեծ ծրագրեր ունեն ապագային, ինչպես որ բացատրեցինք, ասեցինք։ I have a question. On September 29th, may you have the best of luck and you get your fifth time. What happens after that? Do you go back and you have more inspirations? How long will it take for the next one to happen? Ուզում եք Լուիշան մեկատ հերախոսի զանգի պատասխանեք, որտեղ շուտվանի ցանգում են չարհամար։ Պրոմեսեք, եթե ոմեք։ Ամազդես։ Պրոմեսես։ Այս հենց նոր միացել քեսից միացա, ուզում եի իմանալ ո՞ն վարժությունը ղար ուզում ռեկորդ։ Պտածողի վրա պտույտներ դեպի ետ վարժությունը։ Օղակների վրա։ Չէ, պտածողի վրա հակառակ բռնվածքով պտույտներ։ Այս քանի ատանելու։
Այս բռնվածքը կոնկրետ ինքը Գինեսը տվել է 50 պտույտ, մենք փորձել ենք կատարել ավելին։ Ահա։ Հա, սա ամենաբարդ բռնվածքով պտույտներն են, փորձել ենք կատարել ավելին։ Սիրով, բարեկամ, սիրով, ուրեմն սեպտեմբերի 29-ին առավոտյան ժամը 10:30-ին 7283 Beller Avenue Suite համար 2-րդ North Hollywood։ Ուրեմն այստեղ մասնակցեք, անվճար է։ Շատ բարի, ես մաղթվում եմ ազգին հաջողություն։ Շնորհակալություն, մենք ծանրում ենք։ Մերսի շատ։ Համեցեք, եթե ումեք։ Բարեզես։ Դուք տարատերի մրցումների բացահայտել եք աշխարհով։ Քանի մեդալ եք շահել։ Կարատեի մրցումներից։ Հա, իհարկե, կարատեի մեջ։ Կարատեն ուրեմն մենք ավանդական կարատեի ես սյուներից մեկն եմ, 91 թվականին գրանցվել է Հայաստանում։ Ինքս չեմ մասնակցել, բայց ունեցել եմ աշխարհի բացարձակ չեմպիոն Գևորգյան Անդրանիկ 2006 թվականին, եւ 3 տարի է ինչ որ մեր նոր ֆեդերացիան ենք հիմնել, ավանդական ֆուդոշին ասոցիացիան։ Շնորհակալություն։ Fodishi, yeah, for a second, what is that? What kind of karate is that? Is that? Inch, karate, batsadret Fodishi, inch marta. Fodishi. And how is it different from here? Inka Fodishi, ugaki anvanum na, amparteli hoki, bats imka avandakan hent shotokan na, shotokana mairna. Vore vor noyemberi 11-in menk hravirelenk sensei Kanayama Koshoin, Hayastan GKS karatei varpetin. GKS ինքը թարգմանում է Japan Karate Shotokan, եւ այսօր արդեն GKS Armenian Հայաստանում ներկայացնում ենք մեր ֆեդերացիան, ընդունել են, եւ նոյեմբերի 11-ին արդեն մենք ռեգիստրացիա կլինենք, եւ աշխատում ենք նաեւ Sensei Masao Kagawa-ի հետ, որին մյուս տարի պայմանավորվածություն կա 2017 թվականին հրավիրելու Հայաստան։ Այսինքն մեր ֆեդերացիան ինքը հենց Շոտոկան կարատենա, շոտոկանը ինքը ճապոնական ցակում ունի, ճապոնական շոտոկան ենք մենք պարապում։ David, I have a question. Is the world record every year? Ամեն տարի է։ Այս մրցումը ամեն տարի լինում է, թե ասենք ժամանակ ունի իրեն, ինչ որ ոնց որ օլիմպիական խաղերը 4 տարին մեկ է, ոնց է լինում այս ռեկորդը, ոնց են սահմանում Գինեսի ռեկորդը։ Ցանկացած ժամանակ, ցանկացած տարվա մեջ լինում է, ասենք, մեկը ուզենա ինքը ռեկորդ, սահմանի ռեկորդ, ասենք, Գինեսի։ Իհարկե, ներկայացվում է հայտ, որ կոնկրետ վարժությունը հավակնում է ռեկորդի, իրենք տալիս են ժամանակ, որպեսզի ուսումնասիրեն եւ տեսնեն, կա մարզիկ, որը որ կատարում է, երբ որ մարզիկ կա, որ կատարել է ինչ-որ մի քանակությամբ այդ վարժությունը, իրենք պահանջում են, որպեսի մեկ անգամ ավել կատարես, մեկ պտույտ կամ մեկ անգամ, որից հետո տեսահոլովակը, նկարները, այլ փաստաթղթեր բազմաթիվ նոտարական հաստատումով եւ ապոստիլով հաստատելուց հետո ուղարկում ենք Լոնդոն։ Wonderful. Շնորհակալություն։ Օշած։ Բարեկամներ, ուրեմն տեղեկացնեմ, որ կրկին, եթե ունեք ինչ-որ հարցեր, խնդրեմ պատասխանին նորից։ Hello. Hello. Promisek. Parces. Parces. Ուզում եմ խոսքեր ասել, կարող եմ։ Այո, համեցեք, իհարկե։ Okay, բայց ձեզ ես նայում եմ, դիտում եմ ես։ Մենք ձեզ լսում ենք։ Ա, լսում եք։ Այո, լսում ենք ձեզ, դուք խոսեք, այո։ Ուզում եմ ասեմ, ես նայում եմ այսպես հոլովակը, ուզում եմ հատուկ խոսքերս մղեմ տղաներին, իրոք իրենք գովելի են, խոսքեր չեմ գտնում այս տղաների համար, եւ ես իմ աջակցությունն եմ ուզում հայտնել իրենց, կարծում եմ, որ հնարավորություն կունենամ իրենց տեսնելու, չէ՞։ Այդ օրը համեցեք, այդ օրը եկեք ներկա գտնվեք, իհարկե կշփվեք, կծանոթանաք մոտիկիս տղաների հետ, իհարկե։ Այո, եղավ, շնորհակալություն եւ բրավո նորից տղաներին։ Շնորհակալություն։ Եվ կրկին տեղեկացնեմ բարեկամներ, նրանք ովքեր ուզում են եթերից հետո թեկուս, թեկուս օրվա մեջ, եթե ուզում եք ինչ-որ տեղեկություններ իմանալ, խնդրեմ կարող եք զանգահարել 818-ով 823 87 24 համարին։ Ինչ որ մեկ հարցով, եթե կապված այս ռեկորդի համար,
Եթե ինչ որ տեղեկություններ եք ուզում իմանալ, կրկին կրկնեմ իմ հեռախոսի համար ես 818-823-8724 համարին։ Զանգահարեք եւ մենք սիրով ձեզ կպատասխանենք։ Yet Carlo, the most important project that you were talking about, which I think is amazing and I think it's very heartfelt. The children, and I think we're running out of time, but I'm going to ask really fast. What are you planning on doing and how could you do funds? You were talking about maybe doing a telethon. Could you tell us a little bit about that? Alal sickness, health, and all that kind of stuff. But how are you going to do that when you don't have the financial? Okay. Okay. Եվ ոնց մենք հոստան գնանք օգնել։ Ֆանդ մագա, որ մենք գնանք ծեզի դա։ Բարեկամներ, մենք կրկին միացանք, ուրեմն հիշեցնեմ հարցը, որ ինչպես կարող ենք օգնել, ասենքն հովանավորները, եթե օգնում են, ինչպես կարող են ձեզ օգնել։ Ենթադրենք կամ մեկը զանգահարում է եւ ուզում է օգտակար լինել, ինչպես ինքը կարող է օգտակար լինել։ Պարոն Ստեփան, ուրեմն ինձ թվում է, որ եթե լինեն առաջարկություններ, կարելի է քննարկել, որովհետեւ սա մեծ ծրագիր է, շատ մեծ, կամուրջ ուղակի ստեղծելու համար մի հոգու, երկու հոգու դա գործ չի։ Միասին ինձ թվում է պետք է քննարկենք նաև ձեր գլխավորությամբ եւ առաջարկներ լինեն, գտնենք լավագույն լուծումները։ Ես ավելացնեմ, բարեկամներ, եթե ունեք ինչ-որ, կարող ենք պատասխանել, Լուիսյան, կարող ենք պատասխանել եւ ես կշարունակեմ։ Համեցեք, եթե ունեք։ Համեցես։ Ես Համեցեք։ Այդ չպես բաղադ են իրենք։ Չէ, դու կարող ես խոսել, խնդրեմ, հարցրեք։ Համեցեք։ Ես չեմ կարողանում բաղադ Ես խնդրեի իրենց, եթե հնարավոր է օրվա ընթացքը բանը։ Ալո։ Այո։ Մենք ձեզ լսում ենք, դուք հեռուստացույցին մի նայեք, հեռուստացույցի ձայնը իջեցրեք, որ մեզ հետ կարողանանք խոսել։ Okay, շատ լավ։ Ուրեմն ես ամսի 29-ը, որ նշանակել եք, սեպտեմբերի 29-ը։ Այո։ Դա 5-7 օր է։ Այո։ 5-7 օր է ժամը 10:30-ին։ Ես հետևում եմ ձեր բոլոր հաղորդումներին, բայց այդ օրը բարեբախտաբար դժվարտաբար աշխատանքային օր է, ես պլյուս դրան ես կուզենայի իմ թորների բերել։ Շատ բարի, հասկանալի է հարցը, բայց ցավոք սրտի աշխատանքային օր եղավ այդ օրը, որտեղ
տղաները շատ կարճ ժամանակում են այստեղ։ Իհարկե գիտեք, այնտեղ դահլիճների հարցներ, չգիտեմ, տարբեր հարցեր կան, որ դրա համար մենք փորձեցինք, ուրեմն, դա չեղավ շաբաթվա վերջում անել, որովհետև շատ կարճ ժամանակ ունեն, մենք որոշեցինք սեպտեմբերի 29-ին առավոտյան ժամը 10:30-ին անել։ Եթե ունեք հնարավորություն, չգիտեմ, ովքեր կարող են, ովքեր կունենան այդ հնարավորությունը, ընդամենը մեկ ժամ, շատ երկար չի տևելու, մեկ ժամ, ինձ թվում է երևի մեկ ժամ, ոչ ավելի, եթե ունեք ինչ-որ հնարավորություն, մասնակցեք, շատ լավ կլինի։ Ես կաշխատեմ, հնարավոր սահմաններում կաշխատեմ մասնակցել։ Շնորհակալություն, շնորհակալ կլինենք։ Բայց միաժամանակ կլինեի թորներին էլ վերել, որտեղ դժվարտաբար դրանք դասի են, երկու թոր ունեմ, դրաթոր։ Այո։ Կուզենայի, որ դրանք էլ տեսնեին ոգևորվեին։ Դե իհարկե, չգիտեմ, ինչպես կարող եք դասավորել դա, բայց մեզ ուրեմն նշան են տալի, որ մենք շատ կարճ ժամանակ ունենք։ Դե շնորհակալություն, բարեկամ, ամեն դեպքում աշխատեք, որ մասնակցեք։ Ես երիտասարդներին ցանկանում եմ հաջողություններ։ Շնորհակալություն։ Ռեկորդը ծամանել։ Շնորհակալություն։ Մերսի շատ։ Դե ինչ տղաներ, մեզ նշան են տալի, որ մենք շատ քիչ ժամանակ ունենք, ինչ որ սրտի խոսք ունեք ասելու, խնդրեմ։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ հրավերքի համար։ Շնորհակալություն ենք հայտնում մեր հեռուստադիտողների հարցեր ուղղելու համար։ Ոգևորված ենք, տպավորված ենք, թե հյուրընկալությամբ, թե այդ ազդա իրենց վերաբերմունքի համար։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալ ենք ձեզանից հրավերի համար, նաև այն ամենի, որ բացահայտեցինք քիչ թե շատ Դավիթ Ֆարազյանի հնարավորությունները։ Հուսով եմ, որ ավելի շատ սեպտեմբերի 29-ին կտեսնենք։ Շնորհակալ ենք։ Լոս Անջելես։ Շատ շուտով։ Մենք մեկ հատ զանգ ունենք, պատասխանենք, ես որից հետո ես կշարունակեմ։ Հրամեցեք, եթե մեկ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեի, եթե կարելի։ Համեցեք, այո, իհարկե։ Եթե քինեսի ռեկորդը խփի ես նկարամի, հետո կարող եք ստան հերոստացությամբ, որ ժողովուրդ ամբողջ հայաստը տեսնի։ Շատ հետաքրքիր լավ հարց էր, իհարկե, շատ հետաքրքիր հարց էր։ Մեր նվաճումը միշտ ուղղված է եղել հայապահպանությանը, մեր նվաճումները միշտ համարվում են հայազգի նվաճումներ, միանշանակ, նույնիսկ երբ որ սերտիֆիկատը ստանանք, որոշել ենք, որ մեզ ձևով լուսաբանենք այն և նվիրենք հայազգին և ամբողջ աշխարհի մարդկությանը։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Մեկ հատ։ Բարի ճանապարհ։ Մերսի։ Շնորհակալություն։ Փարսես, եթե ո՞վ եք։ Հելո։ Հելո։ Ռամեցեք։ Բարև ձեզ։ Փարսես։ Ես ուզում եի նախին շատ հիացմունքս հայտնել տղաներին, մեր սպորտմեններին, շատ ուրախ եմ, որ նման սպորտմեններ ունենք, և ցանկանում եմ մասնակցել եմ ուզում ցանկանալ իրան հաջողություններ, հույսով եմ, որ ինչ նպատակով որ եկել են, կհասնեն իրանց նպատակին, թող Աստված իրանց հետ լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք մասնակցելու եք այդ օրվան։ Իհարկե, անպայման։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անպայման։ Շատ ուրախ եմ նրանց համար և հաջողություններ եմ ցանկանում։ Մերսի շատ։ Շնորհակալ ենք։ Մերսի շատ։ Դե ինչ, բարեկամներ, նախ շնորհակալություն ենք հայտնում այս հեռուստակայանին մեզ այս ժամը տրամադրելու համար, շնորհակալություն աշխատակազմից, որ մենք անակնկալի պատահաբար եկանք այսօր առանց ինչ-որ ժամադրության և մեզ տրամադրեցին այս ժամը, շնորհակալություն ենք հայտնում տնօրինությանը, մեր աշխատակազմին, բոլորից այս հյուրընկալ, այս հեռուստակայանում մեզ լավ ընդունելու համար։ Եվ ինչ, բարեկամներ, մնում է ձեզ տեղեկացնեմ հեռախոսը համարը, որ օրվա ընթացքում կարող եք զանգարել 818-823-8724 համարին տեղեկություններ ստանալու համար։ Կարող եք գրանցել այդ համարը և զանգարեք, խնդրեմ։ Շատ մերսի, դու մաղթեմ ամենեն լավը, 5-րդ անգամ, I hope you win and I know that you will. Thank you very much. Եվ գուհուսանք, որ նորից Լոս Անջելես կվերաթանաք։ Հոլորիտ կսպասենք սեպտեմբեր 29-ին, ժամը 10-ին, in North Hollywood, International Sports Union. Hope to see you all there. Have a very nice evening and good night. Մենք ուրեմ հեռախոսը զանգեր ունենք, որ մենք եթերից հետո անպայման կպատասխանենք։ Զանգ արեք այդ համարին, մենք անպայման կպատասխանենք։ Շնորհակալություն, կտեսնվենք։